Առաջարկում եմ հերթով քվեարկել այդ դեպքում հարցերի համար, ովքեր են դեմ 37-րդ հարցի ընդունման, դեմ չկա, նախագիծն ընդունված է, ովքեր են դեմ 38-րդ հարցի ընդունմանը, դեմ չկա, նախագիծն ընդունված է, ովքեր են դեմ 39-րդ հարցի ընդունմանը, դեմ չկա, նախագիծն ընդունված է, ովքեր են դեմ 40-րդ հարցի ընդունմանը, դեմ չկա, նախագիծն ընդունված է, ովքեր են դեմ 41-րդ հարցի ընդունմանը, դեմ չկա, նախագիծն ընդունված է, եւ ովքեր են դեմ 42-րդ հարցի ընդունմանը, դեմ չկա, նախագիծն ընդունված է։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան։